Հայաստանում մարդկանց սոցիալական վիճակը անտանելի է դարձել։ Երկրի քաղաքացիները խեղդվում են բազմաթիվ խնդիրների մեջ։ Հազարավոր ընտանիքներ այսօր էլ ապրում են կիսաքանդ ու վթարային տներում, կենցաղային պայմաններից զուրկ, ծայրահեղ ծանր պայմաններում։ Շենգավեթի վարչական շրջանում գտնվող վագոն տնակում անմարդկային պայմաններում են ապրում 4 անչափահասները տատի հետ։ Ջուրը ամբողջովին միշտ էլ լցվում է, եթե կոյողա ջուրը բարձրանում է, լցվում է մեր հարևանի տնով, գալի լցվում է մեր տունը։ Այս էլ երկրորդ, երրորդ դեպքն է, մենք դիմում ենք, մեզ ոչ մեկ չի օգնում, ձեռ չեն բերում, այստեղ անհնար է ապրելը։ Մենք ամբողջ գիշերը ջուր ենք կրճել, թափել են, մինչև ժամը 12-ը 1-ը։ Համ ջուրն է մաքրել, համ էլ այդ կոյողա ջուրը, որ նստել է, քաշել է պուլտակը, խոնավություն։ Հիմա այս խալիները սաղ ջուր է։ Հիմա էլ ջուր է, հանեկցել եմ դուսը, ամբողջ տեղաշորներով հետ, հանե թափել եմ, էսի նոր ինչ-որ ամեքը մի հատ աշխատանքի տեղից, իմ աշխատակիցները օգնել են, տվել են, նորից բերել եմ։ Իսկ այս շորերը մնացել է սաղ ցեխի մեջ, ձեռքով լվացել եմ, փռել եմ, մաքրել եմ, որ գոյնե երեխեքը հագնելու բան ունենան։ Վարսիկ տատիկի խոսքով թորները գիշերը անցկացրել են հարևանի տանը, մինչև իրենք մաքրեն տնակ լցված կեղտոտ ջուրը եւ գարշահոտը ցրվի։ Հետո տատիկը վառում է վառարանը, որ հատակը մի քիչ չորանա, քանզի հնարավոր չէ ապրել կեղտի ու ջրի մեջ։ Այդ ջուրն է տաքացնում է, որ սենց կան երեխեքին միշտ լողացնեմ, մաքրեմ, այս ջրով պեչքի վրա եմ անում ամեն ինչը, որ այդ կեղտա ջրերը դուրս գա, ահա որ գարշահոտից պրծնենք, չէ, հնարավոր չի որ պրծնենք գարշահոտից, որովհետև այս պոլիտակերը նայում եք, սենց պահել եմ, սաղ բացա ջրերը այսպես գալիս է, այսպես։ Սաղ այս վիճակն է, ջրերը լրի լցվում, գնում է։ Վարսիկ տատը նշում է, որ նման վիճակում է գտնվում ոչ միայն իրենց տնակը, տարածքում գտնվող բոլոր տնակները անձրևից հետո նման աղետալի վիճակում են հայտնվում։ Տնից դուրս գալ անհնար է, ջուրը դատարկել եմ տնից դուրս, ահա որ վիճակ, չեք պատկերացնի, թե ինչ է կատարվում։ Ջուրը ընդեղից գալիս է, լցվում է, դե այն կանալը արդեն լցվում է, կանալից այնյանը արդեն տեղ չունի, սենց հավաքվում, գալիս է լցվում է ըստեղ։ Ըստեղից էլ արդեն տուն է լցվում, դոմիկի տակը լրիվ ջուր, քաշմա լրիվ տակը։ Մի 2 տարուց հետո բավշե է դոմիկը փլվելու, մենք մնանք դուրսը։ Տարածքում ապրող մարդիկ պնդում են, որ Հայաստանի կառավարությունը այս տարիների ընթացքում մատը մատին չի խփել իրենց խնդիրները լուծելու համար։ Շատերը հոգնել են նման դժոխքային պայմաններում ապրելուց եւ փախել են Հայաստանից։ Նրանք, ովքեր ի վիճակի չեն եղել լքել Հայաստանը, որոշել են դիմել պետական կառավարիչներին խնդրանքով, որպեսզի իրենց ապահովեն բնակարաններով։ Հուսով են, որ մի օր պետությունը իրենց կապահովի նոր տներով եւ իրենք էլ մարդավարի կապրեն։